Բարև ձեզ։ Արադ մամուլի ակումբի այսօրվա հյուրերն են նախկին ժամկետային զինծառայողներ, Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակիցներ եւ հուլիսյան մարտական գործողությունների մասնակիցներ Կնյազ Սահակյանը, Պապին Բնյանը, Ստեփան Հակոբյանը, Մուշեղ Սարգսյանն ու Լեոնարդ Պողոսյանը։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Որտեղ եք, երբ Արցախում սկսվեց լայնամասշտաբ պատերազմ։ Ձեզանից սկսենք երևի Ստեփան։ Պատերազմը, որ սկսվեց սեպտեմբերի 27-ին, ես այդ ժամանակ գտնվում էի մարտական հենակետում, ժամը 7-ն էր մոտավորապես իմ հիշելով, դեռ քնած էի, տղեկը բղավելով մտան ներս, դուրս եկեք, կրակում են, դե սովորականի պես ուշադրություն չդարձրեցի, մտածեցի ամեն օրվա կրակոցներ էլի, որովհետև մեր մոտ ամեն օրվա կրակոցներ միշտ էին էլի պատահում, ուշադրություն չդարձրեցի մի խոսքով, գլուխս բարձին դնելն ու սնայրադի բլինդաժի կողքի խփելը մեկ եղավ, ոնց որ միանգամից խուճապի մատնվեցինք բոլորս, մեր այդ սպաներ կային, սպաները կարողացան այդ ժամանակ ճիշտ կողմնորոշվել եւ մեզ բոլորիս տագնապ հրամանով ուղարկեցին մեր շելերը, հա, շելերում մնացինք 2 ժամ, 3 ժամ, չէինք կողմնորոշվում, դե ինչ անեինք, զինվոր էինք 18-19 տարեկան, հա, եւ ոնց որ ներքևից, հա, մեր զորամասից մեր հրամանատարները մեզ հրաման տվեցին, որ զբաղեցնենք ամեն մեկս մեր դիտակետերը, մեր մարտական հենակետերը, հա, ես եղել եմ հետախուզական ջոկի հրամանատար, ավագ հետախույզ, ես ունեի իմ դասակը, ունեի իմ ջոկը, նրանք ընդհանուր 6 հոգի էին, լսելով իմ հրամանատարների հրամանը, ամենաուշը 1 ժամ հետո, հա, 1 ժամ հետո զբաղեցրել եմ իմ դիտակետը, իմ դասակի եւ իմ ջոկի հետ միասին եւ պատրաստ ենք եղել մարտի բոլորս անխտիր, ոչ մի վախ չի եղել, խուճապ եղել է դեմի մի քանի ժամը, որովհետեւ չենք հասկացել թե ինչ է կատարվում։ Դրանից հետո արդեն բոլորիս մոտ հանգիստ վիճակ էր, արդեն սովորել էինք բոլորս ամեն ինչի։ Երբևէ մտածել եք, թե ինչու սխալվեցինք, որ Արցախյան պատերազմը այսպիսի երկ ունեցավ։ Չէ, գիտեք ոնց, ես զինվոր եմ ու ինպես ցանկացած զինվոր մտածում է, որ մենք չենք սխալվել, մենք հաղթել ենք այս պատերազմում, որովհետև մենք կռվել ենք ջանասիրաբար, մենք ընդհանրապես ետ չենք գնացել, ես հետ ասում եմ իմ անունից ու իմ հետի կռված տղեկի անունից, որ մեր 1 մետրն էլ են, որ չենք ուզեցել հետ նահանջենք, բոլորս իրար կողք կանգնած, բոլորս իրար հետ, մեկս մյուսին դուխ տալով, մեկից մյուսին քաջալերելով, սաղս իրար հետ կանգնած կռվել ենք։ Պապին գիտեմ, որ դուք նույնպես մասնակցել եք 44-օրյա պատերազմին, դուք ինչ կպատմեք, ինչ դիտարկումներ ունեք։ Ես ներկայանամ, ծառայել եմ Որոտանի շրջանի 25 գումարտակ կոչվող գումարտակում, եղել եմ տանկիստ, առաջի տանկային վաշտի, դասակի հրամանատարի տեղակալ եմ եղել։ Պատերազմը որ սկսվեց, մենք մեր զորամասով գնացել էինք Ջաբրայիլ ճամբարային հավաքների, Քյավտարի ծառ կոչվող տարածքում տեղակայվել էինք տագնապով, պատրաստվում էինք զորավարժության, բայց ամեն ինչ միանգամից գլխի վրա շրջվեց եւ հակառակորդի արկերի պայթյունից արթնացանք, հրաման ստացանք մեքենաները բերել մարտական վիճակի եւ դեպի առաջնագիծ Ջաբրայելի գնդի օգնության։ Մեր զորամասերը կոչվում է Ջաբրայելի գնդի ռեզերվային գումարտակներ եւ մենք մեր խնդիրն էինք կատարում Ջաբրայելի դիրքերը պահելով։ Մենք տարան մեր առաջին տանկային վաշտը որպես կորպուսի լավագույն տանկային վաշտ տարան Նյուզգար կոչվող դիրքերում այդ ժամանակ շատ սարսափելի էր վիճակը, սկզբի մի քանի ժամերը, հետո որ օգնության հասանք, մեր ամբողջ գումարտակը տեղակայվեց Լելեթեփե բարձունքի դիմացից միջև Հորադիս, Նյուզգար կոչվող համայնքները եւ ուղիղ 6 օր շարունակ ճակատի կռիվ են տվել եւ ունեցել ենք շատ մեծ հաջողություններ։ Այն ժամանակ հարավում որ խոսվում էր մեծ հաջողություններից, այդ ամեն ինչը սուտ չէր եւ միջև անգամ հետ վերցրած դիրքերը եղել մեր գումարտակի շտաբի պետ Էդգար Մաթևոսյանը վերցրել է այն բարձունքը, որը որ տվել են
քառօրյա պատերազմին 16 թվին Լելեթեփե բարձունքը գրավել է ամսի 30-ին եւ ամսի 1-ին երկու անգամ, այսինքն այն վիճակն էր մեր մոտ, որ մենք արդեն սպասում էինք հրամանի, որ պետք է առաջ գնայինք, մեր մոտ 200 պոստ էինք վերցրել դեպի Հորադիսի բարձունք, 200 պոստ եւ Լելեթեփե, այսինքն մեծ մասշտաբով հակառակորդին շրջափակման մեջ էին գցել մոտ մի 2 օր, բայց հետո այնպես ստացվեց, որ մեր ամբողջ զորամասը ընկավ շրջափակման մեջ եւ մենք ունեինք 3 տանկային էկիպաժ շատ լավ գործող եւ Ջաբրայելի գնդից եւ մեր այդ ընթացքում ունեցել ենք շատ խոցումներ, հակառակորդի մարդկային ուժեր, զենքի պահեստներ, տանկեր, BMP-ներ, հետ ենք արգրավել 1 տանկ, ես եւ իմ զինակից ընկերները, կուզեի առանձնացնեի Լաչինի կամավորականներին, որը որ 6 օր ուղղակի մի քայլ հետ չէին գնում, այնքան պահեցին այդ դիրքերը, մինչև սկսեցին արդեն իրանց հետևից կրակել, որ թշնամին հետ էր ներխուժել մեր հետևից էր արդեն կրակում, այնքան հետ չէին գնացել Լաչինի կամավորականները, մինչև որ հետևից չէին կրակում եւ շրջափակման մեջ չէին գցել, ու այդ ժամանակ ասեմ, որ մենք մարդկային կորուստներ շատ քիչ ունեինք, ամսի 2-ին, մինչև ամսի 2-ը մոտ մի կիլոմետրանոց ճակատից ունեինք շատ ցավալի էր, բայց ունեինք մի 5-ից 6 զոհ, իսկ այդ ընթացքում որ չկարեցանք կազմակերպված նահանջ անեինք, այսինքն թշնամին թիկունքից շատ անսպասելի էր այդ ամեն ինչը, բոլոր ճակատը ցավոք սրտի կրակի տակ էր եւ ունեցանք շատ մարդկային կորուստներ, կռվի ժամանակ շատ էի փնտրում այն մարդկանց, որ ընդդիմադիր կողմից լինեին, որ չգիտեմ հայրենասեր լինեին, զուտ հայրենասիրություն իրանց դրթեր, որ գնար, կռվեր, կապ չուներ թե գրագույն գլխավոր հրամանատարը ով էր եւ ինչ գործունեություն ուներ, իսկ չեմ գտել այնպես մարդ, որ ընդդիմադիր կողմից կռվող լիներ եւ տեսանք, ես ամսի 3-ին վիրավորվել եմ, այդ ամեն ինչին հետեւել եմ հոսպիտալից ուղիղ եթերով, թե ինչ են անում այդ ստորագրությունից հետո ուղղակի զարմացա, թե ոնց կարելի է պոստերում ճակատ կռվի ընթացքում ինչ որ մի բան չլինի, մարդիկ ընդդիմադիր կողմից չլինեն, բայց ասենք ստեղ որ կողմը ֆռում ես ու այդ մի 5 րոպեվա ընթացքում 5000 հոգուց ավել հավաքվում են, պնդում են, որ այդ սխալ է, այսինքն գտակ այդ ամեն ինչին։ Գիտեք, մի հատ բան եմ ուզում ասեմ, ընդդիմադիր կողմից մի հոգի, չեմ ուզում անազգանուն ասեմ, բայց կհասկանաք ով է, բոլորն էլ կհասկանան, ասում է գնում են անիմաստ զոհ են դառնում, ես իրան կասեմ, որ ինքը արդեն զոհ է, ինքը անիմաստ զոհ է, էլ ես ուրիշ ձև չեմ կարող վերնագրեմ, եթե մեր 4300-ից 400 զոհը սարքում են 5000, վերջում էլ ասում են գնայինք անիմաստ զոհ կարանք լինեինք, այդ մարդիկ արդեն զոհվել են, այդ ով որ այտենց կարա ասի, ես վստահ եմ իրանք այս հայրենիքի, այս պետականության համար ոչ մի բան չեն ուզում անեն, բայց ամեն մի 10, 19, 20 տարեկան զինվորները ուղղակի իրանք մի պահ եթե գային տենային ինչ ձև էին կռվում, այսինքն թե տանկերով, թե գրանատամյոտով, թե շրջափակման մեջից ոնց էին դուրս գա, իրանք հաստատ այդ ձև չէին ասի, իսկ եթե նոյեմբերի 10-ին այդ պայմանագիրը չստորագրեր Նիկոլ Փաշինյանը, իմ մտածելով հենց այս պայդրությամբ մենք ամբողջ Ղարաբաղը կարային կորցնեինք, ամբողջ Արցախը մի փոքր հատված էլ մեր մոտ չէր կարա լինել, որովհետև մարդիկ եթե քարտեզ վերցնեին ու նային թե Արծրուն Հովհաննիսյանը, որ ասում է թշնամին մոտիկացել է Սյունիքի դարպասներին, գոնե տեսնեին Սյունիքի դարպասները որտեղ է, Սյունիքը որտեղ է, Արցախը որտեղ է, Շուշին որտեղ է, իրանք կհասկանային էլի իրավիճակի լրջությունը։ Այսինքն մի մարդ, որ ինքը ոչ մի բանից տեղյակ չի գալիս է խոսալու պահը մենակ խոսում է, այդ ուղղակի, չգիտեմ, խելքին մոտ բան չէ, էլի։
ամբողջ Ղարաբաղը, ամբողջ Արցախը շրջափակման մեջ էր ընկնելու, մոտ մի 3 կիլոմետր էր մնում, որ շրջափակման մեջ լիներ։ Շնորհակալ եմ շատ, դուք որտեղ էիք, երբ Արցախյան 44-օրյա պատերազմը սկսվեց եւ ինչ դիտարկումներ ունեք։ Ես սեպտեմբերի 15-ին ես ծառայել եմ Գորիսի Խնձորեսկի չաստում 6369 զորամասում։ Տանգային վաշտով մենք ամսի սեպտեմբերի 15-ին մեկնել էինք Ռուսաստան զորավարժությունների, ամսի 1-ին հետ ենք վերադարձել զորավարժությունից հետ ենք վերադարձել, զորամասից մեր տանկերը հանել ենք դիտարկող տեղերը, որպես տանգային վաշտ, հրամանատարներից հրաման ենք ստացել, որ տանկերը պետք է գնան դեպի Ջաբրայիլ։ Գնացել ենք պաշտպանական շրջաններում վերանորոգել ենք տանկերը, խնդիրներից ենք լուծել, թե ինչ խնդիրներ ունեին տանկերը, վառելիքի ծախսն ենք լուծել, ամեն ինչ արել ենք, պատրաստել ենք տանկերը, որպեսզի նրանք պատրաստ լինեն մարտի մեր հետ միասին։ Եվ մի քանի օր այդ աշխատանքները կատարելուց հետո, մեր դիտարկումներից հետո մենք ամսի 7-ին, երբ որ գրավել են Ջաբրայիլի գունդը, մենք հրաման ենք ստացել, որ պետք է գնանք Ջաբրայիլի գրավում կատարենք։ 10 տանկերով մենք գնացել ենք դեպի Ջաբրայիլ, ունեցել ենք տեխնիկական խնդիրներ տանկերի հետ կապված, որը եղել է պայթյունների հետևանքով, այնտեղ եղել է այնպես, որ ցեփերը տանկի կտրվել են ճամփի կեսից։ 5 տանկով հասել ենք դեպի Ջաբրայիլ, մտել ենք Ջաբրայիլի գնդի մեջ, գրավել ենք Ջաբրայիլի գունդը։ Երբ որ մեր սնայրատները վերջացավ, մենք այդտեղից հետ եկանք արդեն, որ նորից դիսկավորենք մեր տանկերը ու նորից առաջ շարժվենք, եկանք պաշտպանական շրջաններ։ Այդ ժամանակ թշնամին լայնամասշտաբ գործողությունների արդյունքով որոշ չափով հետ շպրտեց զինվորներին, մնացած այն մարդկանց, ովքեր եղել են այդ դիրքում, որովհետև դժվար էր մի քիչ, որ մենք հետ էինք եկել, արդեն իրանց դժվար էր, իրանք պիխոտային գումարտակն ա եղել այդտեղ, մի քիչ դժվար էր պայքարելը, մինչև մենք կարողանայինք արագ լիցքավորել մեր տանկերը եւ նորից հակարված տայինք թշնամուն։ Եկել ենք այդտեղ, հետո պաշտպանել ենք Ալպաշա Սարի ներքևի հատվածում տանկային վաշտով այդտեղ ենք դիրքավորվել, դիտարկումներ ենք արել, կատարել ենք այն գործողությունները, որը նշվել է մեր հրամանատարների կողմից, անվերապահորեն կատարել ենք մեր հրամանատարների հրամանները եւ ամեն ինչ արել ենք, որ լավ լինի թե մեզ համար, թե բոլորի համար եւ մենք միակ տանկային վաշտն ենք եղել, այսինքն միակ տանկիստներն ենք եղել Խնձորեսկի գումարտակի տանկիստները, որ գրավում են կատարել, բացի այդ հարձակում են արել, բայց ոչ մի վիրավոր եւ զոհ չենք ունեցել։ Մենք կատարել ենք մեր գործողությունները լրիվ լիարժեք, մեր պարտականությունները լրիվ լիարժեք։ Պատերազմի ավարտից արդեն շուրջ համարյա թե 1 տարի է անցել, եւ ըստ մեզանից յուրաքանչյուրը անդադ մտածում է, թե ինչու այսպես եղավ եւ ընդհանրապես ինչու պատերազմը սկսվեց, ով է մեղավոր նման ելքի համար։ Ինչ դիտարկումներ ունեք, դուք գտել եք այդ հարցի պատասխանը։ Ինձ թվում է մեղավորները չպետք է փնտրել հիմիկվա կայանալիք կառավարության մեջ կամ ինչ-որ, չգիտեմ, այլ ճյուղերի մեջ, որովհետև պատերազմներ մենք ունեցել ենք դեռ 30 տարի առաջ, 30 տարի առաջ երկրում լիքը փոփոխություններ են եղել, պատերազմները չեն եղել նրա համար, որովհետև, չգիտեմ, համաձայնություններ են եղել երկու կողմի ներքին կարգով կամ լիքը ինչ-որ հարցեր կա, որոնց մասին մենք տեղյակ չենք, պատերազմը մի օր պետք է լիներ, ուղղակի եղավ այս ժամանակ ու ես ոչ մեկի չեմ մեղադրում այս պատերազմը լինելու մեջ այսօրվա կառավարությունից։ Պատերազմը եղել է, մենք պատերազմին մասնակցել ենք հայրենասիրաբար եւ մոտեցել ենք ամեն հարցի լրջագույնս ձևով։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Ովքեր էին մեղավոր։ Գլխավոր մեղավորը կարող ենք փնտրել դավաճանների մեջ։ Ովքեր են այդ դավաճանները։ Այդ դավաճանների մեծամասնությունը ցավոք սրտի չի բացահայտվել։
Ինչպես գիտենք, քաղաքացիական պայմանագիրը հիմա պատրաստում է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով ստեղծել, նաև գիտենք, որ այդ հանձնաժողովում արտախորհրդարանական տարբեր ուժեր են լինելու, ինչ կտա սա Հայաստան։ Այսպես խնդրում եմ բոլորը պատասխանեն, որովհետև բոլորը մասնակից եք եղել։ Նախ եւ առաջ ամենակարևորագույն հիմունքներից մեկն այն է, որ պետք է յուրաքանչյուրս հասկանանք, որ ստեղծված իրավիճակը սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից հանձնազերծված պատերազմը պետք է ստանա իր հանգուցալուծումը Հայաստանի Հանրապետության կողմից, այսինքն եթե ստեղծվում է քննչական կոմիտե, եթե ստեղծվում է հետպատերազմական արդյունքները հայտնաբերելու, չգիտեմ, այնտեղ դավաճաններ փնտրելու, մեղավորներ փնտրելու, ոչ ճիշտ ռազմավարական քայլեր ձեռնարկելու պատճառով զոհեր ունենալու մեղավորներին, ապա դա շատ ճիշտ եմ համարում, ես իմ արտական ընկերները, խելամիտ քաղաքացիներ ընդհանրապես, քանզի դա հարկավոր է, որովհետև մենք պետք է հասկանանք արդյոք որն էր հիմնական պատճառը, ինչից սկսեց այս ամեն ինչը։ Ես իմ նախորդ հարցազրույցներում նշել եմ բազմիցս, որ մենք յուրաքանչյուրս պետք է մեղավոր փնտրենք, ամեն մեկս մեր մեջ ունենք մեր մեղքի բաժինը, դա ընդհանրապես այս ժողովրդի մասին է խոսքը։ Եթե մենք յուրաքանչյուրը ժամանակին չմտածեինք եւ լեցուն չլինեինք սին ու դատարկ բարձրակոտությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հայկական բանակի հանդեպ եւ զուտ կենաց բարձրացնելով եւ բաժակը բաժակին հպելով չխմենք, այլ մտածենք հզորանալու, միահամու ավելի եւ ճիշտ միահամուռ լինելու մասին եւ հասկանանք, որ եւ գիտակցենք, որ այո, իրոք այդ ամենը մեզ համար առաջնային է եւ եթերային, ապա յուրաքանչյուրս այսօր մեր ազգը չէր ունենա այն արդյունքը, որը հիմա ունի։ Ես չեմ գտնում կարիք կա անընդհատ վիրավորել, անընդհատ անիմաստ տեղը փնտրել մեղավորներին, եթե կա քննիչ եւ այդ ամենը ստուգող հանձնաժողով, որը որ կայանալու է քաղաքացիական պայմանագրի կուսակցության որոշմամբ, ապա ավելի լավ է այդպես, քան անտեղյակ յուրաքանչյուրս ամեն մեկին մեղադրեն, քանզի գործը իմացող մարդը հաստատ կպարզաբանի, թե ով է եղել դավաճանը, որտեղից են եկել դավաճանները, ով է դիրքը լքել, ով է դասալքմամբ զբաղվել եւ առհասարակ։ Ես այդպես եմ կարծում։ Շնորհակալ եմ շատ։ Մուշեղ, դուք որտեղ էիք, երբ Արցախի պատերազմը սկսվեց եւ ինչ դիտարկումներ ունեք, ինչ կպատմեք։ Արցախյան ես ծառայել եմ Տավուշի մարզի Տավուշ 1 զինավանում, տանկային վաշտում։ Պատերազմը սկսելուց 2 օր առաջ մեր վաշտին հրաման տվեցին, որ զենքի պահեստները դատարկենք, այն վաղ ճիշտ ասած ոչ մի բան կոնկրետ չէր ասում, թե ինչ է եղել կամ ինչ է սպասվում։ Հաջորդ օրը հրաման ստացանք, որ տեխնիկան դուրս բերենք զինավանից։ Դուրս ենք բերել տեխնիկան, մեզ ոչ մեկ բան չի ասել, մենք Ղարաբաղին ծառայող մեր ընկերներին, ով ոնց կարացել է, զանգել ենք, իմացել ենք ինչ է կատարվում։ 2-3 օր անցել է, նոր մենք իմացել ենք Ղարաբաղում վիճակը ոնց է։ Մեր մոտից, մեր զինավանից համարյա բոլորին կռվի կեսին տարել են Ղարաբաղ որպես օգնություն, մենք որպես լուրջ զինտեխնիկա, տանկներ մնացել մենակ ընդդեմ, մենք մնացել ենք ընդդեի սահմանների համար։ Ամսի 9-ին մենք ամսի 8-ի երեկոյան մենք իմացել ենք, որ մեզ ասեցին, որ ամսի 13-ին արդեն մեզ են տանում Շուշի, պետք է տանեն Շուշի, ամսի 9-ին էլ ստորագրվեց փաստաթուղթը, ու այդ փաստաթուղթը ոչ ստորագրեն, չեմ կարող ասեմ ինչ կլներ հիմա։ Դուք հիմա այստեղ կլինեիք ինչը։ Չեմ կարծում։ Երբ այդ փաստաթուղթը ստորագրվեց, մի քանի ժամ հետո տարբեր զինվորներ, պատերազմի մասնակիցներ տարբեր վիդեոներ էին ներբեռնում համացանց ու ասում էին, որ իրենց աջակցությունն են հայտնում կառավարությանը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին, վստահ եմ այդ հարյուրավոր վիդեոները բոլորը տեսել եք։ Կխնդրեի բոլորիդ պատասխանել, թե ձեզ համար դա զարմանալի չէ, շատերի համար շատ զարմանալի էր, որ իրենց աջակցությունը հայտնեցին վարչապետին ու կառավարությանը։ Իմ համար զարմանալի չէր, որտեվ վարչապետը այդ իր արարքով լիքը զինվորի կյանքը, ասենց ասած փրկել էլի։ Դուք ձեզ համար զարմանալի չէր։ Ես համամիտ եմ իմ ընկերոջ հետ, չէ, իմ ընկերը ճիշտ է ասում, ես իմը որ վարչապետը մեր չստորագրեր այդ պայմանագիրը, ես ու իմ ընկերները վստահ չեմ, որ բոլորս տեղ նստած կլինեինք։ Լեոնարդ, դուք ինչ կասեք այս թեմայով։
բազմից անդրադարձել եմ այդ թեմային, նշեմ հետևյալը, եթե այս վարչապետը ազգային ժողովում հրավիրեց նիստ, քննարկեցին, ինչպես կանգնեցնել պատերազմը, չկանգնեցնել, ժողովրդին անգամ ժողովրդին հարց տրվեց ուղիղ եթերով, սակայն մենք բոլորս միահամուռ, թե զինվորները անգամ, թե քաղաքացիները պատասխանեցին, որ չէ, պայքարում ենք, մենք պայքարեցինք 44 օր։ Բոլորս լավատեղյակ ենք, որ Հայաստանի Հանրապետության դեմ, ընդամենը միայն Հայաստանի Հանրապետության դեմ հայ զինվորի, 18-ից 20 տարեկան զինվորի եւ մեր սպաների վեհապատիվ նրանց դեմ պայքարել են, բոլորս գիտենք, որ պայքարել է ոչ միայն Ադրբեջանի Հանրապետությունը, այն էլ իր զինվորներով, որ անգամ նրանց զինվոր անվանելը սխալ եմ համարում, այլ նաև Թուրքիայի Հանրապետությունը, ահաբեկչական տարբեր կազմակերպություններ, կազմավորումներ, որոնց հետ մեր տղաները մարտնչելիս, մեր սպաները, մեր զինվորները մարտնչելիս, ամեն ձև մարտնչել են, ամեն ձև փորձել են պայքարել, սակայն անգամ թմրանյութի ազդեցության տակ, տարբեր իրավիճակում եւ բազմականակ ձևով եւ 5-րդ սերնդի զարգացվածություն ունեցող զինտեխնիկայով պայքարել են մեր դեմ եւ եթե 44 օր շարունակ մենք մղել ենք այս պայքարը բոլորով հայ ժողովուրդը Եթե մղել է այս պայքարը, ապա նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթուղթը Ադրբեջանի Հանրապետության նախագահ, Ռուսաստանի Դաշնության նախագահ եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից, եթե վարչապետը համաձայնություն է տվել եւ ստորագրել է, ես կրկին ասում եմ, նա փրկել է 25-ից 30,000 զինվորի կյանք շրջափակման մեջ հայտնվելու փորձից այնպես է արել, որ շրջափակման մեջ չեն հայտնվել, որովհետև արդեն վիճակը շատ ծանր էր եւ ուշ թե շուտ հանգուցալուծում է լինել եւ արել է չարյաց փոքրագույնը փրկելով Արցախի Հանրապետության տարածքները, եթե չլիներ, ինչպես իմ մարտական ընկերն է ասում, մենք այսօրվա դրությամբ չէինք ունենա Արցախի Հանրապետությունը ամբողջությամբ։ Պետք է հասկանանք, պետք է իրավիճակը գնահատենք ճիշտ եւ մեղավորներ չփնտրենք, մեղավորները կփնտրեն հատուկ նշանակության օբյեկտները, որոնք որ կզբաղվեն այդ հարցով, որը որ ճիշտ որոշում է։ Հիմա նույնպես սահմանային իրավիճակը իրականում լարված է, ինչպես է գնահատում ստեղծված իրավիճակը Լեոնարդ։ Տեսեք, ուրեմն, ինչպես գիտենք, իրավիճակը այո ձեր ասացին, շատ լարված է Հայաստանի Հանրապետությունում շուրջ 2 օր է։ Ադրբեջանի Հանրապետության դասքյարները ազերիները անընդհատ ինչ որ մի բան, չգիտեմ, այսպես ասած, փայտը վերցրել եւ մեղվի փեթակն են մցրել եւ անընդհատ ինչ որ մի բան ցանկանում են անել, որ เป զի մի ձև վնաս տան։ Ես կասեմ հետեւյալը, որ թող որոշ մարդիկ մեր Հայաստանի Հանրապետության որոշ մարդիկ գոնե հիմա խելքի գան, որտեւ իրոք ամոթ է, վիճակը լարված է, ունենք հերոսի մահով ընկածներ, պետք չէ սադրել, պետք չէ վիրավորել, պետք չէ պառակտել։ Եկեք այս անգամ միահամուռ լինելը եւ միմյանց սիրելն ու հարգելը դնենք առաջին հարթակին, առաջին տեղում, բնականաբար հայրենիքը։ Այդ ամենը եթե չլինի, բնականաբար հայրենիք սիրելն է ավել, հայրենիք սիրելուց խոսել կարիք չկա, որովհետև եթե մենք միմյանց չհարգենք, միմյանց անընդհատ վիրավորենք, չգիտեմ, պառակտություն մտցնենք ազգի մեջ, ապա հայրենիքի մասին խոսելն արդեն կարիք չկա հայրենիքի մասին արդեն խոսել։ Ստեղծված իրավիճակի մասին դուք ինչ կասեք, Պապին, ինչ եք կարծում, հնարավոր է, որ լայնամասշտաբ ինչ-որ ռազմական գործողություններ սկսվեն, եւ եթե սկսվեն, ինչ եք կարծում, արդյոք մեր բանակը հիմա կարող է դիմակայել եւ արժանի հակահարված տալ։ Ես մի բան կասեմ, նրանք տեսան մեր ուժը ու ինձ չի թվում, որ նրանք էլի կուզենան մեր հետ մարտնչեն, որովհետև այդ 5-րդ սերնդի իրանց տեխնիկաները, իրանց, չգիտեմ, զենքերը, այդ ամեն ինչը բացի օդուժից, մենք մեր հին զենքերով, մենք մեր ամեն ինչով իրանցից առավել էինք, մեր մտքի թռիչքով, մեր աշխարհագրական դիրքով, մենք մեր հայրենասիրությամբ, հայի ոգով իրանցից հաստատ ուժեղ էինք եւ մեր մոտ ամեն ինչ ստացվում էր։ Սկզբի օրերին միայն նրանց 5-րդ սերնդի հակաօդային ուժերը կարողացան, եթե կարելի է համարել հաղթել, մեզ հաղթեցին դրանով։ Չեմ մտածում, որ ինչ-որ գործողություն է լայնամասշտաբ կարան լինեն այս պայդրությամբ եւ սրանից մի քանի տարի։ Մեր բանակը միշտ է պատրաստ, ասենց ասեմ, ես միշտ բոլոր դիրքերում կապերը պահում եմ իմ ընկերների հետ եւ
բոլոր զորամասերում ովքեր հիմա սահմանին կանգնած են եւ վրեժից արավով են։ Եթե ասում են, եթե մի բան լինի, մենք հետ գալու ճամփա չունենք, մենք մենակ առաջ ենք նայում ու անհնար է այդքան մեր ընկերների արունը չի չորացել։ Նրանք ընկել են կռվում, բայց նրանց հոգին ապրում է մեր հոգիներում։ Ապրողները զենքով, ուժով են անպարտելի, իսկ ընկնողները վրեժով, հուշով են սարսափելի։ Ուղղակի շատ եմ ցավում, որ այս մեր հայ ազգը զոհերի թիվը թեկուզ 1 հոգով բարձրացնում է եւ չգիտեմ ինչ որ մի ամբիոնից բարձրաձայնում է, ես դրանից ինչ շատ վատ եմ զգում։ Ունենք 4300-ից 400 զոհ, որ այսպես ասած համեմատական կարգով ենք նայում նրանց հարազատներով, բարեկամներով, մոտ ազգի կեսը սքի մեջ է եւ այդպիսի բաներ են իրանց թույլ տալի։ Ինչ են անում իրենք։ Այն են անում, որ ավելացնում են զոհերի քանակը, այդ արդեն հերիք է։ Ասենք մի պուճուր խոսալու տեղ են ունենում, սկսում են քննադատել ամեն ինչ անել, չհասկանալով թե այնտեղ ինչ էր կատարվել, չգիտեմ, մեկը գերի ընկնողների մասին է վատ բան ասում։ Պիտակավորում են Հա, եւ այդ ինձ вообще դուր չի գալի, որովհետև մեկը ես մոտ մի 4 անգամ մի 90% գերի էի, որ հրաշքով Աստված ինձ հետ գալու ճամփեն է ցույց տվել եւ հետ եմ եկել եւ ես որ գերի ընկնեի Աստված շաներ էլի հետ գայի ու այդ ձև խոսային հաստատ եմ որ մեծ հիասթափություն կապրեի էլի մեծ ուղղակի այդ ամեն ինչը ոնց որ sense իզուր արվեր, բայց այդ ձևի մարդիկ իմ մտածելով առաջի դավաճաններն են, որ այս պահի դրությամբ ամբողջ ազգը մի բռունցք չի դառնում եւ դրանից հարևան պետությունները մի քանի պետություն ուրախանում են մի բան կարամ ասեմ այդ կռվի սկզբի օրերին մի խելացի մարդ Լաչինի կամավորականներից հավաքվել էինք շատ հզոր sense ասած հոպարներ էին մենք իրանց հոպարներ էինք ասում ուրեմն ասում էին այս պատերազմը առաջի օրներ եզրակացություններ էին անում ասում էին sense մասշտաբների է հասնելու դառնալու է քրիստոնեության համար պայքարող ժողովրդի պատերազմ այսինքն մենք ոչ թե կռվում էինք քրիստոնյայի հետ այլ կռվում էինք քրդերի ադրբեջանցիները այնց չեմ մտածում ինչ որ մի հատ մարդ կարանք իրանց ասենք չգիտեմ ոնց որ ահաբեկիչների հետ էինք մենք կռվում մենք ոնց որ զոմբիների հետ կռվեինք այդ ձև էլի մենք անհավասարին անհավասար էր մենք ամեն ինչով իրանցից ուժեղ էինք ամեն ինչով թե մարդկային քանակներ մեր քիչ բայց նրանք չէին կարում իրանց հակագրողները հարցակումները իրանց ուզածով անցկացնել Շնորհակալ եմ շատ դուք ինչ կասեք ինչ եք կարծում եթե մարտական գործողությունները վերսկսվեն եւ լայնամասշտաբ լինեն մենք կկարողանանք դիմակայել մեր զինվորները արժանի հակահարված կտան իրենց մեր բանակը միշտ ամեն դեպքերում ամեն իրավիճակից հետո ամեն իրավիճակից ելնելով պատրաստ է միշտ գործողություններ կատարելու ու պատշաճ ձևով դուրս գալու այդ ամեն ինչի միջով, որովհետև հետևում են այսօր բանակին, ամեն ինչով ապահովում են զինվորին, զինվորը իրեն լավ է զգում ծառայության ընթացքում, զինվորը իրեն գնահատված է զգում նախարարության կողմից, մեր գերագույն հրամանատարության կողմից։ Մենք կարանք ամեն վայրկյան մեր հայրենիքը պաշտպանենք, եթե չլինեն անձնավորություններ, ովքեր պատերազմի ընթացքում աջակցելու, դուխ տալու, չգիտեմ, ամենադրական բաները անելու փոխարեն, հայրենասիրությունով գան մեր հետ կռիվ տալու փոխարեն, զբաղվեն այլ գործերով, քննադատություններով, չգիտեմ, շատ վատ բաներով։ Մեր Հայաստանը միշտ աշկի է ընկել իր այսպես ասած թասիբով։ Իսկ հիմա Հայաստանի թասիբը բաժանվել է երկու խմբի։ Ծառայության ընթացքում բոլորը իրար հետ են, զինվորները բոլորը իրար հետ են, իսկ մեր թիկունքում
մեր հայ ժողովուրդը երբ որ պետք է գային այնտեղ ու մեզ աջակցեին, իրենք ստեղ այլ գործողություններով էին զբաղված, քննադատում էին։ Ես Մենակ հասկանում եմ, որ դուք ոչ բոլորի մասին եք խոսում, իհարկե, ինչ որ մի շերտի մասին եք խոսում, այդ շերտը ինչով է զբաղվում։ առանձնացնեմ մենակ այն դեպքը, կարճ կոնկրետ այդ դեպքի մասին, այդ դեպքը առանձնացնեմ, մնացածը հասանելի կլինի բոլորին։ Մենակ այն, որ երբ որ մեր գերագույն հրամանատարը, վարչապետը տասնյակ զինվորների կյանքը փրկելով ստորագրեց այդ թուղթը, այդ ժամանակ Հայաստանում, երբ որ փողոցներում մարդիկ չկային, մարդիկ լիքը տղաներ խուսափելով ծառայությունից չէին երևում, որպեսզի նրանց կամավորականների կամ մոբ ասվածի շնորհիվ չբերեին առաջնագից եւ նրանք մեզ հետ չպայքարեին հայրենիքի համար, հայրենիքի ազատության համար, հենց ինչ որ թուղթ է ստորագրվում, որտեղ իրանք արդեն ունենում են մի թեթև խոսալու տեղ, մոտավորապես մի 5000-ից 6000 հոգի հայր են հավաքվում ու չգիտեմ մեզ աջակցելու փոխարեն, որ պատերազմը նոր ավարտվի, մենք շոկի մեջ ենք, զինվորները ընկերներ են կորցրել, իրանց վաշտի հրամանատարներին, դասակի հրամանատարներին են կորցրել, իրանք մտնում են մեր գլխավոր շինության մեջ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողով ու չգիտեմ ինչեր են անում։ Ես կոնկրետ մեղադրանք չեմ առաջադրում իրենց։ Ուղղակի ես նայում եմ զինվորի աչքերով, ոնց որ նայել եմ այդ ժամանակ, ու նայել եմ, որ դա անարգալից վերաբերմունք է յուրաքանչյուր զինվորին ու յուրաքանչյուր սպային ու յուրաքանչյուր ընկած տղայի, ում համար միջև այսօր մեր սրտերում դեռ արցունք կա, արուն կա ու վրեժի ծարավ կա։ Նշեմ նաև մի բան, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո ես դրանից առաջ ունեցել եմ լիքը ընկերներ, լիքը բարեկամներ, եղբայրներ տարիքով մեծ, որոնք ծառայել են։ Ես այդ ժամանակներից իմացել եմ, որ ապրիլյան պատերազմին մեր Խնձորեսկի տանկային վաշտի տանկերը դաժե չեն հասնել Որոտան։ Կուբատլու չեն կարողացել հասնել։ Չեմ կարող ասեմ ինչի պատճառներով, բայց երկրորդ ենթատեքստը սկսելով կհասկանաք ինչի պատճառներով։ 2018 թվականից հետո, երբ որ կառավարության գլուխ բարձրանում է Նիկոլ Փաշինյանը, 2018 թվականից սկսած զինվորի հագուստն է փոխվում, որը դառնում է ավելի որակյալ։ Զինվորը իրան շատ լավ է զգում այդ հագուստի մեջ, որտեվ թե ինքը որակով, թե ընդհանրապես արտակնապես այդ հագուստը շատ հարմար է ու շատ գեղեցիկ հագուստ է։ Սնունդն է փոխվում, շատ հարմար, շատ լավ, շատ ակուրատնի միջավայրում մենք սնվում էինք ու չունենք ընդհանրապես սնունդի խնդիր։ Չկար ավել ինչ-որ ծախսելու տեղ գումար։ Այլ զինվորները չէին զանգում տնից փողոցում, որ գնային թեյարանից ինչ-որ բաներ առնեին, որովհետև ճաշանի ուտելիքները լրիվ մեզ բավարարում էին։ Զինամթերքները, մեր տանկային վաշտը, մեր մոտ շատ են եկել ստուգման, մենք լավագույն տանկային վաշտերից մեկն էինք, մեր մոտ շատ էին եկել ստուգման, գալիս էին միշտ խնդիրներին էին հետևում, խնդիրներին լուծումներ էին տալիս, եւ մենք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ որ պատերազմը սկսվեց, մենք Ռուսաստանից եկանք ու մենք կարողացանք այդ տանկերով, իմ նշած տանկերով, որոնք 2016 թվականին չեն կարողացել դաժե հասնել Որոտան, այդ տանկերով մենք գրավում ենք արել, չենք ունեցել զոհեր, չենք ունեցել տանկերի խնդիրներ եւ ամեն ինչ կարողացել ենք անել այդ տանկերով մինչեւ պատերազմի վերջ։ Շնորհակալ եմ շատ։ Իմ վերջին հարցը այսպեսին է, ես ցանկանում եմ, որպեսզի բոլորդ այդ հարցին պատասխանեք։ Մեզանից յուրաքանչյուրը մեր հայրենիքի համար ամենալավն է ուզում։ Մենք ցանկանում ենք ապրել ուժեղ, կայուն եւ ապահով Հայաստանում։ Ինչպիսին է Հայաստանի ապագայի ձեր տեսլականը։ Ինչպիսին պետք է լինի, ինչպես պետք է այս ապագան կերտենք։ Այս ապագան կերտելու փուլը արդեն սկսվել է։ Ընտրություններից պարզ դարձավ, որ ունենք մենք ապագա։ Ապագայի գործընթացները արդեն ի սկզբանե շարունակվում են եւ ես վստահ եմ, որ մենք ունենալու ենք փայլուն ապագա։ Ուղղակի ուզում եմ դիմել ժողովրդին, որ մեր ժամանակն է համախմբելու, բոլորս դառնանք մի մարդ ու բոլորս քայլենք մի ուղղության վրա, չփնտրենք մեղավորներ, չփնտրենք դավաճաններ,
դավաճաններ փնտրող ինչ որ հատուկ կառույցները կփնտրեն, կպարզաբանեն, բոլորին կտեղեկացնեն, բոլորներ կիմանան, ինչպես եղել է 2018 թվականից սկսած, որ ունեցել ենք մարտիկ, ինչ որ բաներ են արել, այդ օրվանից բացահայտվել է եւ բոլորի համար տեսանելի է եղել, հասկանալի է եղել ու բոլորի համար բարձ է եղել։ Մենք ունենանք փայլուն ապագա, եթե ժողովուրդը համախմբվի, մենք ունենանք փայլուն ապագա, երբ որ ժողովուրդը անցնի են կարծրատիպից, որ պետք է ամեն մեկը մտածի իր մասին, երբ որ խոսքը գնում է հայրենիքից։ Պետք է բոլորս միախմբվենք եւ բոլորս իրար օգնելով հասնենք գերագույն նպատակին ու հավատացեք մենք կհասնենք այդ նպատակին, եթե ժողովուրդը հասկանա թե ինչ է հայրենիքը, ինչ է նշանակում հայրենիքի համար կռիվ տալը, ինչ է նշանակում ունենալ պետություն, որը կանգնած է պատերազմի կիզակետում։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Ես մի բան ժողովրդին կասեմ, որ լինեն հայրենասեր ամենաառաջինը եւ լինեն աշխատասեր եւ մտածում եմ, որ մեր երկրի վիճակը գնալով շատ արագ տեմպերով կլավանա։ Ես չեմ ուզում շատ քաղաքականությունից խոսամ, ես որպես զինծառայող, որպես տանկի հրամանատար իմ առաքելությունը ավարտված չեմ համարում եւ ցանկացած րոպե, եթե զգամ, որ իմ կարիքը ունի Հայաստանը, ես մի վարքյան անգամ չեմ մտածի, որ մտածեմ նոր գնամ, թե չէ, միանգամից իմ ուժերը, իմ մասնագիտությամբ կօգնեմ Հայաստանի Հանրապետությանը, սահմաններին եւ միայն առաջ կգնամ։ Քաղաքականությունից կարող եմ խոսել մոտ մի 2-3 տարուց, որ ավելի շատ հետևեմ քաղաքականությանը։ Հիմա բոլորս հավատում ենք, վստահում ենք, որ մեծ ապագա կա եւ լինելու է մեր Կովկասի ամենահզոր պետություններից մեկը մեր Հայաստանը եւ ճանաչվելու է, ինչքան որ ճանաչված է, մի քանի անգամ ավելի մեծ ճանաչում է ունենալու ամբողջ աշխարհում, որպես պատերազմներ տեսած, որպես մեծ տանջանքներ տեսած, արյուններ թափած եւ հաղթանակներ եւ կորուստներ ունեցած պետություն, մենք լինելու ենք աշխարհի, եթե ոչ առաջի, երկրորդ եռյակի մեջ վստահ եմ, որ կլինենք, ես այդ ձև շատ մեծ հույսեր ունեմ Հայաստանի հետ կապված, մենակ աշխատասիրություն եւ հայրենասիրություն, ուրիշ խորհուրդ չեմ կարող հիմա տալ։ Շնորհակալ եմ շատ, Լեոնարդ, դուք ինչ կասեք։ Նախ անսալով իմ ընկերների կոչին, բնականաբար մեր բոլորի ուժը հայրենասիրության մեջ է, սակայն մի փոքր ցանկանում եմ որպես վերջաբան նշել հետեւյալը, որ մենք պետք է մեր մեջից մաքրենք եւ այդ արատը հանենք անընդհատ վատաբանելու, տարբեր տեսակի սոցիալական հարթակներից մեկնաբանություններ գրելու, հայհոյախոսությամբ զբաղվելու, այդ միտումները եւ ընդհանրապես այդ ամբողջը, մենք լավ տեսանք, որ Արթուր Հովհաննիսյանը 3 առավոտվանից գնացել եւ լուսաբանում էր տեղի ունեցող իրավիճակը, սակայն մենք հասկացանք, որ մարդկանց մի որոշ հատված անընդհատ քննադատում է, ինչ որ վիրավորական, ինչ է մարդը իր վատ առողջական վիճակով, որ իր առողջական վիճակը վատթարացած էր, այդ ձևով գնացել եւ փորձում էր իրավիճակը լուսաբանել, որ ժողովուրդը տեսնի ինչ է կատարվում, որովհետեւ մեծ տեսադարան ունի ժողովուրդը այդ ամեն ինչը տեսավ, սակայն մի որոշ հատված սկսեց քննադատել, ինչու պետք է այդպես անենք։ Եվ միմյանց սիրելը ես դասում եմ առաջի տեղում Եվ որպես վերջաբան ես ուզում եմ նշեմ հետևյալը, որ ես բազմիցս պաշտպանել եւ սատարել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, թող մեր ժողովուրդը իմանա, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը իմ արյունակիցը չէ, իմ բարեկամը չէ, ոչ մորս կողմից է բարեկամ, այսպես ասած, ոչ հորս, սակայն ես որպես զինվորի աչքերով դիտարկելով, տեսնելով, հասկանալով ինչ է արել, ինչ է կատարվել, իր ծավալած գործողությունը, իր աշխատանքը, իր մոտեցումը զինված ուժերին, բանակին, պաշտպանության բանակին եւ այլոց հասկացել եմ, որ այո, նրա հետ ապագա կա եւ այդ ապագան կերտելու ենք մենք բոլորով։ Մենք անցած հաղորդաշարին ասացի, որ պետք է մենք յուրաքանչյուրս այդ ապագա կայի վրայի շեշտը մենք դնենք։ Եթե մենք դնենք այդ շեշտը եւ շարժվենք առաջ այն միտումով, որ լավ է լինելու, պետք է միահամուռ լինենք եւ հարգենք եւ սկսենք հարգել եւ սիրել միմյանց, ապա այդ դեպքում մենք ունենանք փայլուն ապագա, հզոր ապագա։
Եվ հայ ազգը վերջապես այս դարերի խորքից այս ծանրությունները տեսած այդ ամեն ինչը այդ ապրածի միջով դուրս կգա եւ կհասկանա, որ սա էր ելքը իրար սիրել, իրար հարգել, միահամուռ լինելը, ինչպես ասաց ընկերս, աշխատասիրությունը, ջանասիրությունը եւ ամենակարևորը այստեղ պետք է յուրաքանչյուրս ընդունենք մեր սխալները։ Իսկ կարճ ասեմ, իմ կարծիքով Հայաստանը ունի ապագա, շատ լավ ապագա ու ինչքան շատ մարդ այդ հասկանա, այդքան այդ լավ ապագային հասնելը ավելի հեշտ ու արագ կլինի էլի։ Շնորհակալ եմ, Ստեփան։ Ինչպես նշեցին ընկերներս, ես էլ ավելացնելու բան ունեմ, հարց ունեմ ժողովրդին ուղղել։ Կասեմ, որ կներեք կոպիտ ասած ժողովուրդ ջան, հերիքա իրար մի սուտեք։ Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս իրավունք չունենք ամեն մեկս մեր տները, ես հայրենիքը համարում եմ ինձ որպես տուն։ Մեր տները վիճվելու։ Մեր բոլորիս թշնամին մի հատն է, մեկն է, թուրքն է։ Մենք կարիք չունենք բոլորս բարձրանանք, ամեն մեկս մեկին վիրավորելով, մեկին հրմշտելով, բշտելով, ապացուցենք, որ այս Հայաստանում կա ապագա։ Ինձ թվում է պարոն վարչապետը Նիկոլ Փաշինյանը, որ կնստի վարչապետի աթոռին, հաստատ ինձ թվում է այնպես կանի, որ Հայաստանը կձգտի դեպի լավը։ Ես որ նոր նշեցիք մի քիչ առաջ Սոտքում կռիվ է տեղի ունեցել, ունենք 3 զոհ, ունենք 4 վիրավոր, զոհերից մեկը իմ աֆիցերներից է, սպաներից է եղել, Հայկ Գևորգյանը ավակ լեյտենանտ, ես 44 օր պատերազմում մասնակցել եմ նրա հետ, եղել ենք մի բլինդաժում, եղել ենք իրար հետ ընտանիքի նման, ես շատ մեծ ցավ եմ ապրում, որ մենք կորցնում ենք նմանատիպ զինվորներ, նմանատիպ սպաներ, պրոստը չգիտեմ ոնց ասեմ, որ մեր ազգը հաստատ ոտքի կանգնող է։ Մենք ցեղասպանությունից փախած ազգ ենք, մենք եթե դիմացել ենք ցեղասպանությանը, ինձ թվում է պատերազմին էլ կդիմանանք ու թուրքը թող լավ իմանա, որ մեր դուխը ընդհանրապես ընկած չի։ Մենք միշտ կանք, մենք միշտ պատրաստ ենք, մենք միշտ մեր ընտանիքների կողն ենք, մենք միշտ մեր սահմանին ենք ու ցանկացած հայ զինվոր թող չվախենա, թող չմտածի։ Բոլորս էլ ինձ թվում է մեկ մարդու նման պատերազմը սկսվեց հաստատ գնալու ենք եւ կանգնելու ենք մեր տղեկի կողքը։ Արարատ մամուլի ակումբի հյուրերն էին այսօր Արցախյան 44-օրյա պատերազմի եւ Հուլիսյան մարտական գործողությունների մասնակիցներ։ Լավ եղեք, կհանդիպենք։